Այսօր Երևանի Սուրբ Աննա եկեղեցում կից գտնվող հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման գրասենյակում տեղի ունեցավ փաստաբան Արա Զոհրաբյանի եւ Մասյացոտ թեմի առաջնորդական տեղապահ Ռուբեն Վարդապետ Զարգարյանի մամուլի ասուլիսը թեմի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Արա Զոհրաբյանը նշեց, որ իր գնահատմամբ նախկին առաջնորդ եւ կարգալույց հոգեվորական Արման Սարոյանը Մասյացոտ թեմը ղեկավարելու իրավունք չունի։ Միևնույն ժամանակ նա ընդգծեց, որ դատարանի որոշումը հայ առաքելական եկեղեցուն դրել է բավականին բարդ եւ խնդրահարույց իրավիճակում։ Դատարանը նայեք ինչ վատ վիճակ է ստեղծել հայ առաքելական սուբյեկտերեցու համար։ Հիմա Արման Սարոյանը, որը ինչպես գիտեք նաև չի հանդիսանում հոգևորական, որովհետև կարգալույց է հռչակվել, Արման Սարոյանը այսօր բանկային հաշիվներով գործարքներ է կատարում։ Դատարանի որոշման եւ հարկադիր կատարողի կամական մեկնաբանության հիման վրա։ Փաստաբանն անդրադարձավ դատավոր Էդգար Հովհաննիսյանին, նրան մեղադրելով կողմնակալ վերաբերմունք ունենալու մեջ։ Նրա խոսքով Սարոյանի հետ կապված գործընթացներում էական դեր ունի նաև դատական եւ հարկադիր կատարողական համակարգի ներգրավվածությունը։ Հարկադիր կատարողը իրեն դրել է ամենայն հայոց կաթողիկոսի տեղը եւ նման լիազորություն է տվել։ Եվ այսօր Արման Սարոյանը այդ բանկային հաշիվներին մատչելիություն ունի, ավելին կառավարում եւ տնօրինում է, չունենալով դրա իրավունքները։ Ակնհայտ ապօրինի պահեց հարկադիր կատարման դատական հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը։ Ուրեմն այս ընթացքում նրանք սպասարկել են Արման Սարոյանի ՔՄ հաճույքները։ Պատկերացրեք, Արման Սարոյանը ամեն առիթով նամակ է գրում, ասում է օրինակ Facebook-յան էջ եմ բանցել, խնդրում եմ արգելեք։ Հարկադիր կատարողը կարծես դարձել է Արման Սարոյանի անձնական աշխատակիցը։ Փաստաբանը լրագրողների ուշադրությունը հրավիրեց նաև մի շարք այլ ուշագրավ հանգամանքների վրա։ Արման Սարոյանը, որը իբրև հոգևորական է հանդես գալիս, հարկադիր կատարողին դիմելուց, օրինակ ստորագրում է Արման Սարոյան է գրում, ստորագրում է ոնց որ թե ՍԱ եւ ես դա կտրամադրեմ լրագրողներին։ Այսինքն ոչ թե որպես հոգևորական։ Չէ, ինքը Արման Սարոյանն է դիմում եւ ստորագրությունն էլ տեսեք ինչպես է։ Ուրեմն այնուհետեւ նա այդ նույն այսպես ասեմ, բանկա, չէ, անձի երկվության այդպիսի բան կա։ Ուրեմն այնուհետև նա տնօրինություն է ընդունում, իբրև արդեն եպիսկոպոս, ստորագրում է այլ ստորագրությամբ։ Գևորգ է այստեղ գրված։ Զոհրաբյանն անդրադարձավ նաև հարկադիր կատարողների կողմից ուղղված իր բնորոշմամբ սպառնալից նամակների։ Հայ Ռուբենի նույնպես նամակներ է գրում, ահաբեկում են հարկադիր կատարողները, մյուս հոգևորականների նույնպես։ Պարտադիր տակը գրում են, թե չէ քրեական պատասխանատվության կենթարկենք։ Դուք գիտեք, որ Վեհապար Հայրապետի նկատմամբ քրեական հետապնդում են հարուցել, այս մասին էլ ասեմ եւ այնուհետեւ Հայ Ռուբենը կարծում եմ կմիանա։ Տեսեք, ինչ են արել։ Երբ որ ամենայն հայոց կաթողիկոսը կարգալույց հռչակեց Արման Սարոյանին, իրենք դա համարեցին, որ դա իբրև խոչընդոտում է դատական ակտի կատարմանը։ Մինչդեռ պաշտոնից ազատելը եւ կարգալույց հռչակելը դրանք տարբեր բաներ են։ Որովհետեւ նա հոգեվորական կարգավիճակի իսկ նա պաշտոն է։ Եվ չէր կարող օրինակ նույնիսկ եթե համարենք, որ այդպիսի վեճ կա, վեճը չէր կարող ամբողջությամբ արտոնություն տալ, ինդուլգենցիա անել, ասենք Արման Սարոյանին, որ ինչ ուզի անի։ Եվ Վեհապար Հայրապետը նրա վարքին չի կարող անդրադառնալ։ Հայ Ռուբենի խոսքով Մասյացոտ թեմի նախկին առաջնորդի հեռացումից հետո սկսվել են գործընթացներ, որոնք իր գնահատմամբ կարելի է դիտարկել որպես եկեղեցու ներքին գործերին միջամտություն, ինչպես նաև գործադիր, այնպես էլ օրենսդիր իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Նա նաև մտահոգություններ հայտնեց այս գործընթացում տեղական ինքնակառավարման մարմինների ներգրավվածության վերաբերյալ։ Թե չեք ընդունում այն կեցվածքը, որով պետք է դուք էլ չճանաչեք ամեն հայոց Հայրապետի տնօրենությունը, նշանակում է դուք դեմ եք գնում ուրեմն պետության քաղաքականությանը, հետևաբար մենք ժողովրդով, թե ինչ ժողովուրդ ես չգիտեմ, ոնց հասկանում եմ ժողովրդի անունից նույն ժողովրդի դեմ է աշխատանք տարվում, ձեզ կհեռացնենք, կվտարենք, կփոխենք եկեղեցիների կողպեքները կփոխենք, որոշ դեպքերում եկեղեցին առաջարկվել է նույնիսկ որոշ ժամանակով փակել հավատացյալների առջև, մինչև այս թնջուկը ուրեմն վերջնականապես կլուծվի։ Ինչ վերաբերում է դատական որոշմանը, Մասյացոտ թեմի առաջնորդական տեղապահը այն որակեց ոչ իրավաչափ։ Միջանկյալ որոշման եւ իրենց խղճի, համոզմունքի, դավանանքի
ազատության միջև կա անհնարինություն։ Իրենք չեն կարող առաջնորդ ընդունել մեկին, որը աշխարհիկ անձնավորություն է։ Եվ մյուս կողմից նրանք չեն կարող դուրս գտնվել հայ եկեղեցու կանոնական դաշտից, չընդունելով ամենայն հայոց հայրապետի տնօրենությունը։ Նա նաև անդրադարձավ իր իրավունքների մեկնաբանությանը, նշելով, որ այդ տրամաբանությամբ դրանք փաստացի անտեսվում են։ Ես փաստորեն իրավունք չունեմ ըստ այդ տրամաբանությամբ Մասյացոտնի թեմում այսպիսի հանդիպումներ, ծիսական արարողություններ եւ զավեշտը այն է, որպեսզի մենք խուսափենք, արդեն նշեցինք, ստեղծված իրավիճակից, անօրինական միջամտություններից ստիպված սկսեցինք արձագանքել մեր օրինական, կանոնական տարածքում, որը մայրաթորի տարածքն է իդեպ։ Ստիպված սկսեցինք արձագանքել համայնքների հրավերների։ Ամփոփելով Ռուբեն arczepiskopos Զարգարյանը ընդգծեց, որ ստեղծված իրավիճակը լուրջ խնդիրներ է առաջացնում եկեղեցու կառավարման եւ իրավական գործընթացների տեսանկյունից։ Սա մի կողմից հարված էր եկեղեցու սահմանադրականության հիմքերին, մյուս կողմից հարված էր հայ առաքելական Սուրբ եկեղեցու նվիրապետությանը քայքայելու նպատակով։ Մասյացոթն թեմի առաջնորդական տեղապահը անդրադարձավ նաև առաջիկայում կայանալիք ընտրություններին, նշելով, որ դրանց հնարավոր ելքը չի կարող ազդել եկեղեցու որդեգրած ուղու վրա։ Մերի Հակոբյան, Զավեն Օհանյան, Օրագիր Նյուս։